Շարունակվում է Հարսնաձորի լեգենդը հեռուստասերիալը։ Հաշված սերիալներ են մնացել հեռուստասերիալի ավարտին, և զարգացումները օր օրի մոտենում են իրենց տրամաբանական ավարտին։ Լիլիթն ու Միքոն գնում են հիվանդանոց Սոնային տեսակցության։ Սակայն պարզվում է, որ Սոնան այնտեղ չի և նրան արդեն դուրս են գրել։ Լիլիթը շատ է զարմանում և չի հասկանում, թե ուր կարող էր գնացած լինել Սոնան։ Իսկ Միքոն գլխի է ընկնում, որ Սոնան պարզապես փախել է բոլորից, քանի որ գիտեր Աբոյի որոշման մասին և հասկանում էր, թե իրեն ինչ է սպասվում։ Միքոն Լիլիթին ասում է, որ Աբոն որոշել էր, թեկուզ ուժով, բայց հանուն Սոնայի փրկության, նրան հետ պահեր և թույլ չտար, որպեսզի նորից վերադառնա Սաքոյի տուն։ Սակայն Սոնան նորից հանուն Վռամի դեմ գնաց իր ընտանիքին ու փախավ նրա հետ։